Սահուն քայլերով աննշմար որպես քնքուշ մութի թև մի ստվեր անցավ, ծաղիկ ու կանաչ մեղմի ֆշոելով։ Իրիկնաժամին թփեր նորորող հովի պես թեթև մի ուրո անցավ, մի գունատ աղջիկ ճերմակ շուրերով։ Արցակ դաշտերի ամայության մեջ նա մեղմ շշնջաց, կարծես թե սիրող քնքուշ խոսք ասաց իր հող դաշտերին։ Ծաղիկների մեջ այդ անուրջ կույսի շշուկը մնաց, և ծաղիկներն այդ սուրբ շշուկով իմ սիրտը լցրին։ Ապրելուց քաղցրեմ ըռնել քեզ համար, զգալ, որ դու կաս և լինել հեռու, երկրպագել քեզ առանց սիրվելու, երազել միշտ քեզ, լինել քեզ օտար, ստվերդ փնտրել ամեն տեղ, ուր խենթ հոգին կարող է թռիչքով չափել, անանց կարոտում անվերջ տարապել, և լինել քեզնից բաժանված հավետ, ու գերեզմանում սև հողերի տակ զգալ, որ անցար և քեզ չկանչել, և ոչ մի հուշով սիրտդ չտանջել ու չխրովել բերկրանքդ հստակ։ Հրաշք աղջիկ, գիշերների թագուհի, ճառագայթող քո աչքերով դու եկար, ոսկե բոցով լցրիր հոգին իմ տկար, հրաշք աղջիկ, ցնորքների լիցուհի, կախարդ լուսնի հրապուրող շողի պես դու ժպտացիր գուրգուրանքով սեթևետ, ազատ սիրտը շղթայեցիր առհավետ, հրաշք աղջիկ, դու միշտ հաղթող, դու միշտ հեզ, դու մի ցավոտ հիացումի երկ գիտես, քո ժպիտում կա խորուրդի մի փայլանք, քո աչքերում կա մի անընդ զմայլանք, դու չմեռնող մի վայելքի խոսք գիտես, հրաշք աղջիկ, անհայտ երկրի մանուշակ, գիշերային արեգակի ճառագայթ, դու իջնում ես կարող որպես մահուխայթ, քնքուշ որպես անդարձ բախտի հիշատակ։